Ապրելով փոքրիկ գյուղում ես կարողացա զարգացնել մեծ բիզնես եւ ինչը ինձ օգնեց, որովհետեւ ես գործ ունեի միջազգային մեծ հզոր ֆիրմայի հետ Ռուսաստանում, Բելառուսիայում, Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում։ Կարևոր է ցանկություն, հեռախոս եւ ինտերնետ։ Լինել մեր օնլայն խանութի 100%-անոց հաճախորդը։ Երկրորդ, ամեն օր սովորել եւ զարգանալ, որովհետեւ եթե չկա զարգացում, ուրեմն չկա աճ բիզնեսում։ Սովորել լողալ ջրին հակառակ կամ հոսանքին հակառակ, որովհետեւ ամենաշատ թթվածինը, ամենաշատ փողերը եւ ամենաշատ էներգիան հենց այնտեղ է։ Սկզբի համար թերավատորեն էի մոտենում ընկերությանը, որտեղ հնարավոր չէր առանց ներդրման աշխատել մեծ գումարներ, ունենալ գրասենյակներ, բիզնես, բայց հետո հետևելով ընթացքին հասկացա, որ իրոքից լուրջ մտքեր կա, լուրջ ծրագրեր կա։ Խորհուրդ կտամ բոլոր ամուսիններին, ինչքան հնարավոր է օգնել, աջակցել։ Ես դարձա ֆինանսապես անկախ եւ կայացած կին։ Ունեմ իմ սեփական մեքենան, ունեմ իմ սեփական բիզնեսը, իմ սեփական գրասենյակը։ Այս 3 տարիների ընթացքում հասցրեցինք վերանորոգել մեր տունը։ Գնեցինք շատ արժեքավոր զարդեր։ Հաջորդ նպատակս է գնել տուն Երևան քաղաքում։